asma քաղաքապետարանը բյուջե չունի, դրա համար պետքա տրանսպորտը թանգանա, որպեսզի կարողանանք նոր տրանսպորտ բերենք, օկայ, մի գուցե եւ իրոք նոր տրանսպորտը եկել է, նամանավանդ այդ ման ավտոբուս տրալեյբուսները շատ լավն են, լավին լավ, վատին վատ, ասում ես տրանսպորտը պետքա թանգանա, թանգացնում ես իդոգ, մարդիկ հելել են, բողոքվել են, ինձ բողոք հեչ, նենց կուլտուրական են, այս ՔՓԱԿ-ների բոցը գիտեք ինչու է, նենց կուլտուրական է այդ ամեն ինչը, նենց խելացի ձևով են, էլի այդ թանգացումը բանանում, օրինակ համար հանրապետականները տենց չեն, էլի հանրապետականները բռի ձևով ասում են թանգացնում ենք եւ վերջ, սրանք չէ, սրանք տենց չէ, ոչ, ասում են չէ, մենք բան, այդ բան ենք անում, արտոնություններ ենք տալիս, ենք անում, ենք անում, հիմա լավ, տրանսպորտը թանգացնում ես 8800 դրամ արժանալու է մեկ, ուրեմն այդ 30 օրվա համար նախատեսված մեկ տոմսը, շատ լավ, հիմա հարց, մարդ ով ոչ չի օգտվում հասարակական տրանսպորտից, մարդ ով որ ունի սեփական ավտոմեքենա, վդրուկ օրերից մի օր իր սեփական ավտոմեքենան փչացել է, կամ չի գիտեմ, վթարիա ենթարկվե եւ ինքը ստիպված կլինի երթևեկել հասարակական տրանսպորտով, ինչ անելու է, մի քանի օր, ինչ անելու է այդ մարդը, ստիպված պետք է 8800 դրամ տա, որ մի իր այդ 4 երթևեկություն կատարի, էդի բան եք անում, տաքսիստների գործ եք լավացնում, բայց տաքսիստերին դրա հետ մեկտեղ կոխում եք, բան, հարկային դաշտ, տաքսիստերին դեք կոխում հարկային դաշտ, լավ, խոպանչիներին մցրիք հարկային դաշտ, տաքսիստ, տաքսիստը, լսի, ցից ասեմ, այն որ մարդը լավ կյանքից տաքսի չի քշի, էլի ամենայն ազնվությամբ եմ ասում, տաքսիստերին կոխում եք հարկային դաշտ, որ ինչ անենք, Yandex-ը քիչ է իրանց բռնաբարում այդ իրանց տոկոսներով եւ բաներով, մի հատ էլ դուք էլ վրից եք անում, արա այդ մարդիկ տաքսի ո՞նց քշեն, ավտոմատիկորեն պետք է գները բարձրացնեն, ճիշտ է, ճիշտ է, իսկ ինչու են գները բարձրացնելու, որովհետեւ պետք է մի ձև յոլա գնան, ճիշտ է, ճիշտ է, շատ լավ, բայց հիմա որ մարդիկ գները բարձրացնում են բանի, տաքսի, այդ գումարը ում գրպանից է հելնելու, միանշանակ ժողովրդի, այդ գումարը հելնելու է ժողովրդի գրպանից, ճիշտ է, ճիշտ է, ինչպես որ այն ուղեղից դուս օրենք ընդունեցիք, որ պետք է հարկվեն վարձով տվող մարդիկ, բնակարաններ վարձով տվող, շատ լավ, դուք գոնե հասկանում եք, որ վարձով տուն տվողը այդ հարկը չի տալիս, այդ հարկը տալիս է այն մարդը, որ ապրում է այդ վարձով բնակարանի մեջ, հասկանում եք, իր վզին է դի դրվում, էդի չի դրվում բանի վզին, ու դրա այլ ընտրանքային ճանապարհը դուք չեք գտե, որտեվ տանտերին չի ասում, ասում որ դուրը չի գալի, էլ գնաս դից, ուրիշը կգա, կատաների ճկնաժամ կա, մնաց էլի ժողովրդի վզին, մնաց, յանի քիչ էին ռսների այդ բանի այդ, ոչ մի այդ ուկրաինական պատերազմի հետ կապված այդ ռսների հոսքը, մնացած հոսքը, որ տների գները հելել են, հասել են ապոգեին, էդի քիչ է, մի հատ էլ բռնել եք, այս բանն եք դրել վզին, մարդկանց վզին, այդ հարկը, հիմա տաքսիստերին եք հարկում, բնականաբար տաքսիստները գները բարձրացնելու են, նրա համար ասելու են, բայց գիշ չենք բռնենք, ձերի քշենք, հարկ տանք, բան տանք, սախ տանք, իտոկում ասենք բան լինի, ի՞նչ է անունը, մի կոպեկ փող չաշխատենք, սաղոր բան լինենք, փողոցները ընկած լինենք, ասենք 2 կոպեկի համար, իտոկում սա հարկերը տանք, մեզի մնա էսի, այդպես ո՞նց հալելու, էդ էլ է հելնելու ժողովրդի գրպանից, ճիշտ է, ճիշտ է, տրանսպորտն էլ է հելնելու ժողովրդի գրպանից, ճիշտ է, ճիշտ է, արա ի՞նչ եք ուսում ես ժողովրդից, ո՞տում չեք խելը ռե, լրջով էլի ո՞տում չեք խելը ռե,